իշխանություններ, եկեղեցի այս տագնապը ինչպես պիտի հանգուցալուծուի։ Հաշվի առնելով, որ հավատքը, կրոնը ռազմավարական ռեսուրս է, մեր պետության թշնամիները այդ մեր իսկ ռազմավարական ռեսուրսը ցավոք սրտի շրջել են մեր դեմ։ Սա անհանդուրժելի է։ Չի կարող լինել այնպես, որ պետության մեջ թիվ 1 եկեղեցական կառույցը լինի պետության դեմ։ Սա իշխանություն եկեղեցի հարց չի։ Սա առանձին եկեղեցականներ պետություն հարաբերությունների հարց։ Մեկ եւ երկրորդը մենք տեսնում ենք, որ այստեղ ուրվագծվում է շատ հստակ հանցակազմ։ Այսինքն սա մի կառույց է, որը մարդկանց պարտադրում է իրենց կամքին հակառակ նաև մասնակցել ինչ-ինչ քաղաքական ակցիաների։ Նաև խախտելով սահմանադրություն, ըստ որի Հայաստանը սեկուլյար պետություն է, որտեղ պետությունը անջատ է եւ կրթությունը անջատ է եկեղեցուց, եկեղեցին էլ պետությունից։ Եկեղեցին չի խառնվում կրթության եւ քաղաքականության մեջ, ինչպես նաև փոխադարձաբար նրանք չեն խառնվում այնտեղ։ Բայց եկեղեցին մնում է կարևորագույն հասարակական գործոն եւ ունի կարևորագույն հասարակական առաքելություն, որ այսօր եկեղեցին չի կատարում։